Դեկտեմբերի 9-ին ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը ոստիկանության ներքին անվտանգության վարչության պատասխանատուների հետ անցկացրեց աշխատանքային խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվեցին ծառայության գործառույթներն ու բարեփոխումների ընթացքը։ Վլադիմիր Գասպարյանն անդրադարձավ մասնավորապես զանգվածային միջոցառումների ժամանակ ոստիկանության ծառայողների կողմից թույլ տրվող խախտումներին և դրանց կանխարգելման գործում ներքին անվտանգության վարչության դերին։ Մենք հասանք բոլորս միասին շարքայինից մինչև գեներալ, որ մենք կարող ենք ունենալ նման միջոցառում, ինչպիսին հանրաքվենա, և չունենանք ոստիկանության աշխատակցի նկատմամբ ծառայական քննության կամ ուսումնասիրության թեմա։ Սա արտառոց դեպք է։ Եթե մենք ունեցել ենք որոշակի ահազանգեր, որ ոստիկանությունը այսինչ տեղամասում անկարգություն է լինում և ոստիկանությունը չի միջամտել, եղել են 1-2-3 այդպիսի դեպքեր, սակայն մենք քաղաքացիներին բացատրել ենք, որ ընտրատեղամասում տեղի ունեցող բոլոր իրավախախտումների ժամանակ ոստիկանությանը պետք է հրավերի կամ հանձնաժողովի նախագահ, կամ քարտուղար, կամ հանձնաժողովի անդամներից մեկը, հա, եթե անկարգություն ունենա միայն այդ դեպքում։ Ներքին անվտանգության վարչությունում կատարված ուսումնասիրություններով պարզվել է, որ 2015 թվականի 9 ամիսներին Հանրապետությունում անցկացված 3433 զանգվածային միջոցառումների, այդ թվում 452 հանրահավաքների ու երթերի ընթացքում ոստիկանության ծառայողներն իրենց վերապահված լիազորությունների շրջանակում ձեռնարկել են հասարակական կարգի պահպանման և անվտանգության ապահովման գործուն միջոցներ։ Միևնույն ժամանակ ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից ձեռնարկված համապատասխան միջոցառումներով, ինչպես և մարդու իրավունքների պաշտպանից ստացված գրությունների, քաղաքացիների դիմումների և հաղորդումների, զանգվածային լրատվության միջոցների հրապարակումների ուսումնասիրության արդյունքում, ի հայտ են եկել ոստիկանության ծառայողների կողմից իրենց գործառութային պարտականությունների ոչ ճիշտ կատարման դեպքեր։ Ոստիկանության պետը կարևորեց վարչության աշխատանքի որակական փոփոխությունները և դրական գնահատեց մասնավորապես ոստիկանություն-հասարակություն հետադարձ կապի ամրապնդումը, ինչի արտահայտությունը նաև ոստիկանության աշխատանքում դեռևս տեղ ունեցող անհանդուրժելի երևույթների հանրային գնահատականն ու ոստիկանության արագարձագանքն են։ Մենք կարողացանք ներքին անվտանգության ծառայությունը բերել որակական փոփոխության։ Եթե ժամանակին ձեր ստորաբաժանումը դիտվում էր որպես պատժիչ օղակ, մենք կարողացանք փոխել իմիջը ծառայության, ներքին անվտանգության և ավելի գլոբալ մոտենալ։ Մենք ծառայական քննության ուսումնասիրության արդյունքների ժամանակ խրախուսում ենք նույնիսկ ձեր ստորաբաժանումը կայացել է որպես արդարության օղակ, որտեղ անարդար որոշումներ չեն կայացվում։ Այդ առումով ես ձեզ շնորհավորում։ Խորհրդակցության ընթացքում նշվեց, որ զանգվածային միջոցառումների ժամանակ ոստիկանության ծառայողների գործողությունների օրինաչափությունը պարզելու նպատակով այս տարվա անցած ամիսներին ոստիկանության շտաբի, ներքին անվտանգության վարչության և Շիրակի մարզային վարչության կողմից իրականացվել է 6 ծառայողական քննություն և փաստական տվյալների 1 ստուգում, որոնց արդյունքներով ոստիկանության 13 ծառայող ենթարկվել են կարգապահական տարբեր դույժերի։ Քաղաքացու սահմանադրական իրավունքները ոտնահարել, ոստիկանության ծառայողի էթիկայի կանոնները խախտելու, ծառայողական պարտականությունները ոչ պատշաճ կատարելու համար 1 ծառայողի պաշտոնն իջեցվել է, 2 ծառայող ստացել են նկատողություն, 10-ը խիստ նկատողություն։ Ծառայողական քննություններից 3-ը կասեցվել են, իսկ 2-ի արդյունքներով ոստիկանության ծառայողների կողմից խախտումների հանգամանքները չեն հիմնավորվել։ Ձեռնարկվում են կազմակերպչական և կանխարգելիչ միջոցառումներ ոստիկանության ծառայողների կողմից նմանատիպ խախտումները բացառելու համար։ Ոստիկանության պետն ընդգծեց, որ ամեն դեպքում խնդիրը նմանատիպ բոլոր դեպքերի պրոֆեսիոնալ ու արդար քննությունն ու առավել ընդգրկուն աշխատանքն է ոստիկանների իրավական ու սոցիալական ապահովման ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, երևի մյուս տարի մենք, եթե ոչ առաջին կիսամյակին, երկրորդ կիսամյակին, երևի արդեն պատրաստ լինենք գնալու դրան, դրա համար համապատասխան նյութեր պետք է ստեղծվի, խոսքը գնում է նրա մասին, որ մենք պետք է մեր ոստիկաններին, եթե ինքներս տեսնում ենք, որ հոգեբանական պրոբլեմներ, խնդիրներ ունի, ներքին անվտանգությունը պետք է ուղեգիր դա, ուղարկի ռեաբիլիտացիոն պրոցես անցնելու համար։ Ես կարծում եմ, որ սա լավ քայլ է, միջազգային փորձը կա, աշխարհը ունի դա, աշխարհը անում է դա։ Ամփոփելով խորհրդակցությունը, Վլադիմիր Գասպարյանն անդրադարձավ ոստիկանության ողջ համակարգի բարեփոխումներով արձանագրված արդյունքներին և ընդգծեց գործընթացի շարունակականության անհրաժեշտությունը։
մենք երկրորդ փուլի առաջին տարին ավարտում ենք կազմակերպված ոստիկանություն ունենալով։ Հենց այսօրվա թեմայով զանգվածային միջոցառումների ժամանակ պատշաճ ծառայություն մատուցելով, իրավաչափ ծառայություն մատուցելով։ Ավարտին խորհրդակցության մասնակիցներին տրվեցին կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։